Slim Production-ը ներկայացնում է։ Բոլորը արդեն մի ժամ անցել է, հաղորդումը պիտի սկսենք ու դու չկաս, հա՞։ Հերախոսը վերցնում ես, փչում ես մեջը, հա՞։ Հələ փչելը ջանդամ։ Հերախոսը վերցնում ես, ասում ես բաժանորդը կայֆերի մեջ է, սիկտին էլի, հա՞։ Լավ, ցյոս Բելմոնդո, դու արդեն քեզ լրիվ ձեր ես առել։ Չհասկացա, հերիք չի մի ժամա ուշացել ես, հետդ էլ գարեջ ջուր ես բերել։ Ձլսիկ դիրեղի դեմիցս, Հայաստան Իտալիայի խաղն է, հլը կոնե վերջի 5 րոպեն նայեմ տեսնի ով կկրե։ Հայաստան, Հայաստան, Հայաստան։ Եվ այսպես հարգելի ֆուտբոլասեր բարեկամներ, 9-1 հաշվով Հայաստանը պարտվում է Իտալիայի հավաքակրին։ Այո, ցույցիկ 9-1 Սա մեր բոլորի համար ամենավատ նորություններ, որ մեկ կարող էիք այսօր լսենք, ինչ առած, խմեք ձեր դեղերը և թրեք հանգիստ, սա հայկական ֆուտբոլն է։ Ձոզ Բելմոնդո, ինչ եղավ։ Ձոսիկ ֆուտբոլը թե էրոտիկ կինո է, ձոսիկ ազգային է թե մեր հայատի հավաքականն է։ Սաղ թոշակը սանց վարա է իտար է։ Ոնց, 9-1 Հայաստանը կրվում ա, պաստորեն Իտալիան հաղթեց, ճամ, յա։ Դու անասուն ինչ հաղթեց, կսեմ մերոն կրվել են։ Յա, բա ես էլ Իտալիայի վրա է իտար է, գիտեի, որ մեր հավաքականի տղեկը հաստատ չեն քաշի ու կկրվեն նորից, յա, Իտալիան հաղթելա, Իտալիա, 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 յա։ Թե Իտալիայի վրա է իտար է, ծառնել դու մարդ ես, թե աշկիս կերևաս, դե որդ պես է էլի սիկ դիրեղի կու պիցայիտ երկիրը պիցա լապե այս պագեցի։ Բարև ժողովուրդ ջան, ես մեր ցնցող խայդարակ պարտությունից հետո սպորտի նախարարությունը որոշում է հանել։ Որոշել են նսորից հետո շտանգիստներին ու բարբիստներին ղրգեն ֆուտբոլ խաղալու։ Հլա հարցրան չի։ Ինչի։ Որովհետև այդ շտանգիստներն ու բարբիստները ամեկը իրանց մարզաշորերով բներ տան։ Այդոն շորերն էլ ասպես նեղ, փաչեքը բաց, չխկլիկները սաղ կերևա, իդոնց այդ իտալացիների, այդ բաների, եվրոպացիների, ֆուտբոլիստներն է սաղ կոմիկ մոմիկ են։ Հեմի օրսպես մեր տղեկին տեսնին առնագամ փաչեքը բաց, չխկլիկները տգից կերևա, շտանգիստները դուրս կմնի, աշկերս պես կկալորնա, ուղեղները կանջատվի, աշկերի դեմը կսևնա, ու էլ հեշտ բան չեն կրնային էլ, լավ չեն խաղա, պաստորեն հաղթանակը մերը կեղնի։ Աշխատող մեթոդ է ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, երկրորդ տարբերակ է կա, այսպես տարբերակ է, մեր հայ տաքսիստներից հավաքենք ֆուտբոլի հավաքական, ու այդ տաքսիստներին ասենք, որ գնդակը մինչև հասցնեք հակառակորդի դարպասը մինիմալը 2000 դրամ է, ու ծով գիտես ինչ կկատարվի, ծով գիտես ինչ կկատարվի, չեք պատկերացնե ինչ կկատարվի, այդ տաքսիստները, այդ պասաժիր գնդակը, ինչ ղմայտի վրից պասաժիրին առանց հարցնելու, խլեն գիրար ձեռից ու գտանին, այ այդպես այդ գնդակը կխլեն ու, ծո էլ ինչ Իտալիա, ծո էլ ինչ Իսպանիա, ծո էլ ինչ Պելե, ուղիղ իրանց մանյովրներով, արագությամբ հակառակորդի դարպասը, ու ամենակարևորը, հլը թող մեկը, փորձ այդ պասաժիր գնդակը իրանց ձեռից խլե, ծո գիտես ինչ կենեն, կախվինք այդ հակառակորդի դեմքից, ճշտի հանրակի դարանը կբացեն, ու սպես կսկսեն բացագրել, ծախպեր ջան, դու շատ սխալ ես վարվո, ընգեր ջան, ու ենքան կբացադրեն ժողովուրդ ջան, մինչև դոնց անգշները մազոլ կեղնի, ուշկերը կաստի կգնին, կամ էլ ամենավերջի տարբերակը ժողովուրդ ջան, չենք էր դա խաղալու, կգրանցեն տեխնիկական պարտություն, գոնետպես հաշիվը կգրվի 3-0, թե չէ 9-1 խայդարագություն է։ Բայց ես հատ կամ վիրավորված չեմ, որ Իտալիային են կրվել, իշկ կամ վիրավորված եմ, որ են
Ջիբլատար է, այդոնց հավակականին ենք կրվել։ Ծուախրը ջիբլատար է, այդոնց հավակականի ֆուտբոլիստները հեչ մեկը ֆուտբոլիստ չեն։ Մեկը բաժարնիկ է, մեկը բժիշկ է, մեկը փրկարար է, մեկը եսիմ էլեկտրիկ է։ Ու ամենակարևորը, ժողովուրդ ջան, վիրավորվել եմ, որ մեզի գոլ խփել է բաժարնիկը, ծոլդիկի հետ, անունը Չիպոլինո։ Ու ժողովուրդ ջան, այդ Չիպոլինոին խաղից հետո հարցնենք, ինչպես եք ձեզ զգում գոլ խփելուց հետո, ու այդ Չիպոլինոն պատասխանեք, ես չէի էլ պատկերացնում, որ գոլ պիտի խփեմ Հայաստանին, որովհետև 2 օր առաջ եմ իմացել, որ պիտի ֆուտբոլ խաղամ։ Ժողովուրդ ջան, դիկելոր իմացա, ինչ ապցեք, ինչքան ինքնասիրությունը վերականգնող տեղ կար, սաղարա ու խմեցի։ Ժողովուրդ ջան, մեր այսօրվա բոլորալ լուրերից կարևորագույնը այն է, որ Ադրբեջանի առաջին տիգինը, Թաղեն Պոյը, գուզե հանդիպի Ռուսաստանի վարչապետ Մեդվեդևին, այսինքն Մաշա Մեդվեդևի հանդիպումը, որ քննարկեն մի քանի կարևոր հարցեր։ Ըստ որոշ լուրերի, ժողովուրդ ջան, հանդիպումը կայացել է Մեդվեդևի դաչայում, գիշեր ներկուսից հետո կլով կրավատի շուտ։ Հանդիպման սկզբում տիգինը Մեդվեդևին նվիրել է ոչխարի հոտով տուխի։ Ուսել է, որ դիկ իրանց ազգային տուխին է։ Մեդվեդևն էլ է լավ գիտեմ, մաշտը դոշկուկա իրավարից էլ ես տուխու հոտը կուկա։ Ինքն էս էլ է դիկ տուխի չէ, դիկ մարդուս բնական հոտն է։ Ես կոչ խարտերը թաղեմ բե։ Մեդվեդևն էլ շիշըմ կները կարդահատությանս Պուտինկա է նվեր տվել։ Ուսել է ամեն գիշեր քնելուց առաջ, մե բաժակըմ կխմես, կնայես շշի վրի նգարին ու կհիշես ընձի ու ես անմոռանալի գիշերը։ Այդ Մաշան էլ, այ մարդ ինչ Մաշա, այդ Մերի բանն էլ սել է, Միտվիժոնըք ջան, բայց այստեղ ձեր նգարը չէ, այստեղ մեծն կներեքել արդայդությանս Պուտինի նգարն է։ Մեդվեժոնըքն էլ սել է, տարբերություն չկա, դու նույն զգացողությունը կապրիս, նույն ապրումները կունենաս։ Դիվանագիտական հանդիպումը շարունակվի կլոր կրավատի վրա, հետո կրավատի տակ, հետո կրավատի կողքը, հետո լուսամուտի կողքը, հետո լուստրից կախված ու վերջում էլ վաննի ռուչկեքից բռնած։ Հանդիպումից հետո Մեդվեդևը ասուլիս է երել, ժուրնալիստին ասել, որ հանդիպման ընթացքում իրանք խոսացել են նավթահորի խորությունից, հետո լայնությունից ու հետո զեկուցել է երկրի նախագահին։ Ու երկրի նախագահը իր կողմից ցանկություն է հայտնել հանդիպել Ադրբեջանի առաջին սիլիկոնից չուճելի հետ, որպեսզի քննարկեն նավթաօրի հարցը վերջնականապես թագել։ Ու այս խորքային հանդիպումներից հետո Ադրբեջանի առաջին ԷԿ-ը վերադարձել է իրանց կողմը ու իր օչխար մարտուն ասել է, որ քրտնաջան աշխատանքներ է տարել, հարցերը լուծել է, ու ասել է, դու մտածելու չունիս, դու հանգիստ քո խոդը դարձա, ինձի ցուցակտուր։ Ու այս երկրի գլխավոր բառանը հանել է Ամերիկայի 100 հոկանոց սենատորների ցուցակը տվել է կնգան, Սելեկյանքս Էրդողանը խնդրել է, որ լուրջ զբաղվի ես ցուցակով ցեղասպանության հարցով։ Հայ դոչխարներից խոսացին քիշեցի, ադրբեջանցի բլոգերը իր հեռախոսի կամերան միացրած մտնիկ է Իտալիայի հայկական եկեղեցին ու մեր վարչապետին հարց կուտա, մնացածը սաղը տեսել եք, բայց թե հետո ինչ եղե ադիկ ասեմ իմացեք։ Մեր ԱԾԾԾ-ի տղեկը օրենքի տարով համաձայն այս բառանին տարել են դուս ու ԱԾԾԾ-ը են երել։ Հետո այս բառանի մորտին խուզել են, աղլծել են բերանը ու հեռախոսը կողել են։ Հետևի չէ բա։
Քսեն էս հայվանի հետ մի օճխարմել է եղե, դոր ձեռնե կամերա է եղե։ Էլի օրենքի տարով համաձայն, դոր կամերան շնորհքով կոխել են հետևից ուտը։ Ու դորից հետո էս երկուսին ձեռ-ձեռի բռնած դեմոկրատիային ձևով սիրով սիկտիրեները իրանց երկիր։ Ու քսեն սոնքոր հասել են իրանց երկիր, ուզեցել են հետևներից այդ կամերան ու հեռախոսը հանեն, որ Ալիևին ցույց տան, ու չեն կռնացել։ Ալիևը ստիպված հիրակնգա հետ նստել է ու հետևներից նայել է այդ ամենին։ Էս օճխար Ալիևը նայել է, դարձել է կնգանցել է, «Սմատրի ժինա, էդ հնազիվայեցը, դեմոկրատի չսկայա Արմենիա»։ Բոլոլա։ Ժողովուրդ ջան, քանի որ թեման գնաց այդ բարրան ադրբեջանց ոնցվերով, կեցեք անեկդոտ եմ պատմեմ։ Բարրան ադրբեջանցին պոեզի երկրորդ յարուսը պարգած կեղնի կուպեն, մեկ է միադմ աղջիկ տնգտնգալով մտնի կպոես, հաշկը քանեք ցեգը ճարի մեջ, թևը քանե տնեգը մեկում, ոդը քանե տնեգը մեկում, ես բարրանը վերևից նայ նայեք սա թեբուշկա, ա թեբուշկա, կագդա պոպ քուփուդի շնիմած քիդայն ավերխ։ Բոլոլա։